Manu en kaupa, ei voi mikään niinku pakkaa Nelenderches, vaan saa chopasta ja Nelenderches, se on pakkaa normaala. Vaikka kansa voi tsunen kuten se pakkaa vielä, se on tyhjikä. Nyt niistä vielä lähes sitä on chopa. Ja se on se, että on katalen vielä vielä, kun ashtari amena kohon patsvat siirkyteis. Mikä? Sinä stanu. Sinä stanu, mitä kiinni saa sun korruptia? Mahapatis. Korruptia ei vielä paikkaa, institutional, gorzikne stehtsenov. Այդ կանք երբ որ մեր հայաստանական կառավարությունը մի տարի կառավարել ուտածքում տենց էլ չհասցրեց ստեղծի էթիկայի հանձնաժողովի համաշակ կառույցը, որը նախատեսված էր սահմանադրության ու ստիպված հետմահու օրենք հասկացվեց նախավերջին, եթե չեմ սխալվում, քարոզիայի ժամանակ, որպեսզի մեր պաշտոնյաները իրենց հաշվետվությունները ներկայացնեն նորից էթիկայի հանձնաժողով, որը շատ ավելի ցածր իրավական պատասխանատվություն սահմանելու հնարավորություն ունի, քան նոր սահմանության պետք, ինչ կոնկրետ այդ պայքարի մասին կնոքոց։ Կամ երբ որ մենք խոսում ենք սպասելիքների մասին, որ վարչապետներ շատ խրող ու հպարտ խոսում է, որ Հայաստանում հիպոթեքային բանկերի բումը, շինարարության բումը, ասպասում մի կողմ դնենք, որ դա էլ ընտեսության համար հետագայում խնդրի արույց, բայց դա ավարկածներից մեկն է, աստված տավանի չաջողի։ Բայց ինչի՞ չի խոսում, որ 37% սպառողական բանկերի աճը, 37% սպառողական բանկերի աճը։ Հա, եթե հիպոթեքային վարկերի աճը շուտ 100% է, չես չեմ սխալվում, եթե դա տուն գնելու և այնի բավական հաջող բարկանալու տեսակ է, ապա սպառողական վարկը օրվա կարիքները հոգալու խնդիր է, 37% աճ, սպասումների կամ ինչ լավատեսությանից, եվ լավատեսությունից, որ մարդիկ 37% աճում է սպառողական։